շեջ ռոբոտներ, պատրաստել ենք Trinity մրցույթի կազմակերպած մրցույթի համար։ Նրան նպատակն է լաբիրինթոսում գտնել կրակի աղբյուրը, տվյալ դեպքում մոմու հանգցնել։ Ինքը շարժում է լաբիրինթոսում, այս իր ակերն են, իր մատորները, ու ինքը 4 կողմից ունի սենսորներ, այս են։ Ինքը ձայնը ուղարկում է ու ըստ հետեկած արձագանքի կարողանում է որոշել ինչ պատերից կամ ինչ շարքերից հեռավորությունը։ Այդպես կարողանում է խուսափել ինչ-որ բանին խփելուց, դա է մրցույթի ժամանակ հաշվի առնում։ Իսկ լույսի աղբյուրը գտնում է այստեղ ֆոտոդետեկտորով, ինքը գնում է մտնում է ինչ-որ սենյակ, ու սա պտտվում է, ամբողջ սենյակը սկան է անում, ու եթե գտնում է լույսի աղբյուրը, այս EDF-ը միանում է ու հանգցնում է։ Այն ռոբոտները, որոնք մրցույթային են, նախատեսված են հենց մրցույթներին մասնակցելու համար, համապատասխանում են մրցույթի կանոնադրությանը, այսինքն մենք չենք որոշում ինքը ինչ անում։ Իսկ այն, որ մենք ենք արդեն մտածում գաղափարը կամ հետ ինքը ինչ պետք է անի, դա արդեն մեր ցանկությամբ ինչ չափի է, ինչ ձևի է, ինչ անում ենք որոշում։ Մեր գաղափարը եղել է անմտածու թռչող սարքը, գլայդերը, որը նախատեսված է 8 նկարահանումների համար, և մեր հենց գաղափարը այն է, որ արևային մարդկոցային Հոսանգրաստանում կարող է օրինակ մի օրից ավել մնաօթում, իսկ մի օր օթում մնալ է բավականին բարդ է։ Մենք ունենք նպատակ հենց էլի օթային նկարահանումների համար որոշեցինք սարքել կոպտեր, էլի անթաճու թռչող սարք, որ արդեն ոչ թե ինքնաթիռը, այլ ուղաթիռը։ Այս կվադրակոպտերի թևերն են հիմա հավաքած վիճակում, բայց ընդհանուր արդեն փորձարկած է։ Կվադրակոպտերը նախատեսված է օթային նկարահանումների համար, ինքը կարողանում է մինչև 100 մետր թռնել ու լայվ ուղարկել վիդեո նկարներ համակարգչի կամ որևէ Wi-Fi-ով սարքին։